դանդաղելի սա դիմադրության շարժման կրկնությունը չի այլ թվում եւ հրկության շարժման որովհետեւ մենք նման կոչերի տեսել ենք եւ որոնք որովհետեւ արդյունք չեն բերել եւ Նիկոլ Փաշինյանն ու իր իշխանությունը շարունակում են պաշտոնավարել տեսել ենք նաեւ ցավոք 2018 մենք ցավոք տեսել ենք նաեւ 2018 որի դեպքում շատ մեծ արդյունք են բերել այդ դասադուլները եւ այդ ցույցերը եւ հիմա եթե նույնս եմ ասում ես բեմից էլ ասացի կա մեկը որը կարող է այլ տարբերակ առաջարկել գիտեք մենք ընտրված առաջնորդներ չենք մենք այս պահին պարզապես քանի որ 3 պահանջ եղա որ ծնողները բեմ բարձանան բեմ ենք բարձացել մենք կորցրել ենք այն հանում որոնց պատվի հիմա դուրս ենք եկել եւ ձեզ հետ պայքարում ենք հիմա բոլոր աշխարհի հնարավոր հաջողությունները տեղի են ունեցել մի քանի անգամ փորձարկելուց հետո այո հնարավոր է որ վաղը մեր մոտ դա չստացվի միսօրը չստացվի այն միսօրը ստացվելու է եւ ընդամենը այստեղ հաղթելու են համարները եւ հստակ նպատակ ունեցողները հիմա ինչ անենք ասենք չի ստացվում նստենք տունը թողնենք այս մարդը հերթով ողեր հանձնելով գա Ինչ եք առաջարկում, ես ուզում եմ հասկանալ։ Երեք, երբ որ հավաքեցին ընդդիմադիր պատգամավորները ստորագրություններ, հայտարարվեց, որ ճշմարիտ միջոցով պետք է նաև հասնել գոնե 18 ԿՊԱ-ական պատգամավորի, այսօր իշխանության ներկայացուցիչները խորհրդարանում էին, եւ ոչ ընդդիմությունը, եւ նաեւ այն մարդիկ, որոնք այս պայն այստեղ են, չկային, որպեսզի այդ ճնշումը գործադրեն, եւ իսկ սամանվա ժամկետը ավարտվում է, եւ հետեւաբար Նիկոլ Փաշինյանին իմպիչմենթ հայտնելու գործընթաց չի լինի, որտեղ 72 ժամը կլրանա Նախ դեռ չեն սկսել որ 72 ժամը լրանա, նախ պետք է հստակ տեսնեն տեխնացուին, որտեղ դա ամենակարևորն է, առանց տեխնացուի ինչ գործընթաց։ Երկրորդը, այդ ճնշումը, որ իրենք ասում են պիտի լինի, ոնց են պատկերացնում, իրենք կարող են ներս մտնել եւ ճնշում գործադրել։ Ոնց են պատկերացնում այդ ճնշումը զոդած դարպասների եւ երեք շարք ցերեկ մենք այստեղ ենք, չէ՞։ Երեք շարք ոստիկանական եւ կարմիր վերետավորների շարքի դեմ ինչ անենք, ոնց ճնշում գործադրենք։ Իրենք թաքնվել են ես ԿՊԱ-ականների հետ։ Շենքի մեջ եւ այնտեղից հոխորտում են։ Գիտեք, անգամ արդեն ծիծաղելի մուլտիպլիկացիոն ֆիլմի է նմանվում իրենց պահվածքը։ Իրենք թպրտում են, ասում են, արի էստեղ, այդպես մի մուլտֆիլմ կարի, արի էստեղ, չէ՞, կամ են թթենի ֆիլմը հիշում եք։ Եվ փակել են դուռ, լուսամուտ ամենի շրջափակվել ոստիկաններով, ասում են, եկեք ստեղ խոսենք։ Անգամ արդեն այնքան են լկտիացել ու այնքան տգետ են եղել միշտ, որ մոռացել են իրենց քաղանչի անցյալը եւ անսեռ անցյալը, եւ մեր ամուսիններին են հրավիրում արդեն։ Հասկանում եք, ես ուղղակի ապշած էի եւ ուղղակի ոչ թե Բայց ողբում էի, որ եւ այս մարդիկ են հիմա այստեղ նստած։ Այս մեզ համար սրբազան այս պալատում այդ մարդիկ են նստած, որոնք արդեն փողոցային են, գյադայի ռազմորգեքով են ուզում մեզ հետ հարցեր լուծել։ Ես ասում եմ, բացեք դռները, գալիս եմ, ձեզ հարց ունեմ։ Դուք այնտեղից հոխորտում եք, թե ինչով եք պայմանավորում իրենց վախը։ Վախերով, ինչով են պայմանավորում, որովհետեւ մարդիկ, որոնք անազնիվ ճանապարհով են եկել, միշտ գիտեն, որ կորցնելու են։ Ենթագիտակցական վնասն է դա, եւ ինչքան էլ իրենց միտքը փորձեն մշակել, որ չէ, ան կարող է, իրենց վնասները իրենց հուշում են, որ շուտով կորցնելու են, եւ դա ընդհանրապես պաշտպանական ռեակցիա է։ Եվ իրենք մատնում են դրանով, իրենք այնքան ընդգետ են, որ չեն հասկանում, որ իրենց պահվածքը, ես մանկավարժ եմ ախր, մատնում են իրենց հոգեվիճակը, եւ դրանով իրենք ինձ հրաշալի օգնում են ավելի առաջ գնալու եւ հասնելու շատ մոտ է իրենց ուղակի հոգեբանական Այն հիստերիայի պահը, իրենք հիստերիայի են հասնելու եւ սխալ հետևից են ճուրտակում։ Ինդոնեան, քանի որ խոսեցիք շրջափակման մասին, որ ոստիկանական պատեր կան ամբողջ խորհրդարանի պատերին, հա, մի քանի ժամ առաջ, երբ դուք Facebook-ում գրառում էիք արել, որ հավաքվեն ժամը 18-ին այստեղ, ոստիկանության ներկայացուցիչներից մեկն եկավ եւ սկսեց դարպասների մոտ նստած մարդկանց ասել, որ դուրս եկեք, ոստիկանական պատ պետք է այստեղ կանգնի։ Ճիշտ է, չէին հազանդվում հավաքվածները, բայց ասացին, որ հավաք կազմակերպողներն են մեզ խնդրել, որ հասարակական կարգ ապահովի։ Դուք ոստիկանությանը խնդրել եք նման պահանջը, որ ոստիկանաբան պատ այսօր։ Այո, մենք այսօր ես անձամբ եմ մոտեցել, եւ քանի որ երեք ուզում էին դարպասները կոտրել,
Ես այսօր ոստիկանային ասացի, պարոն ոստիկաներ, ինչու 3000-ական կարգը չէիք պաշտպանում, ուր էիք? Իրենք մեզ ասացին, որ անհնար էր մոտենալ, որտեվ իրենք փորձ արեցին, կամ սադրիչներից, ինչու, դուք պիտի պաշտպանեք ժողովրդին, չէ? Այս պահին ժողովուրդը մենք ենք, դուք իշխանության պաշտպանության համար չեք ստեղծված, դուք ստեղծված եք օրինական կարգը և ժողովրդի իրավունքը պաշտպանելու համար։